Բարեկամներ, մենք հիմա շատ շտապ գնում ենք Հրազդան եւ ընտանիքի համար շատ կարեւոր է ձեր ներկայությամբ Երևանին մոտիկ եղել է երևի թե վթար, որ 50 տարի առաջ եք այդ օրը մտածել ու կազմակերպել։ Առիթը ընկերոջս հարցանիքը ու գնում եմ շատ կարեւոր սրբության մայրիկի ծննդյանոր շնորհավորելու դրա համար ձեր ստեղծած ընտանիքը 50 տարի առաջ այսօր արդեն ոսկի հարսանիք ենք համարում թողնի խփի Սիրավունք չունի ուղղակի այս խցանման մեջ երկար մնալու, որովհետև 5 րոպեն իմացեք ինձ համար շատ կարևոր է։ Էն չի վառում, արխա, էն չի վառում։ Լավ չի հնչում, բայց պետք է ջարդեք։ Հարց կառաջանա, թե ինչի եմ ընկերոջս հարսանիքը կիսատ թողել եւ եկել հասել եմ Հրազդան անակնկալ անելու։ Մայրիկը սրբությունը շատ է սիրում մեր տեսանյութերը նայել։ Հայրիկ եւ մայրիկ, իմացեք, որ ձեզ շատ են սիրում։ Նա միշտ ճանաչում է, դրա համար հիմնականում դրա համար ես եմ գալի, որ լնդեմ ոնց է լեզվով անում։ Բարեկամներ, մենք հիմա շատ շտապ գնում ենք Հրազդան եւ Արմաշից քիչ Երևանին մոտիկ եղել է երևի թե վթար, որովհետև այստեղ մեքենաները կանգնած են, փորձենք շրջանցել ու արագ հասնել տեղ, այսպիսի խնդիրների առաջ ենք մենք կանգնում երբեմն եւ հիմա պետք է ինչ-որ ձև սա հաղթահարենք։ Եվ չգիտեմ ինչպես, որ մեզ շատ բան չասեն, էլի գոնե մի քիչ բան ասեն։ Հիմա ուզած չուզած պետք է մի փոքր պրոցիվ քշենք։ Եվ հիմա տեսնենք ինչ կլինի վերջը։ Հեն էլ վերջը ոնց որ չի երևում, շատ երկար է, բարդ է, շատ։ Ես հիմա փորձում եմ շրջանցում կատարել, հասկանում ես։ Ինձ համար կարևոր է, որ արագ անցնենք, հաղթահարենք այս ճանապարհը։ Հա, բարեկամ։ Ես մի բարեկամը գոռացնում է մեքենան, հեն էլ խաբարչի մեքենան ավելի բարձր է գոռում։ Բայց դա խնդիր չի։ Մենք անպայման կանցնենք այս պատնեշը։ Բարանգերեսի ժամերի թեմա է։ Մնացինք ստե բարեկամներ։ Մտնեմ սկսեմ։ Երթևեկություն կարգավորենք։ Ընկերներ ով կար այս խցանման մեջ իմացեք, մենք շատ կարևոր առաջադրանքից ենք ուշանում։ Ես կիսատ եմ թողել իմ կարևորագույն առիթը ընկերոջս հարցանիքը ու գնում եմ շատ կարևոր սրբության մայրիկի ծննդյանոր շնորհավորելու դրա համար ես իրավունք չունեի ուղղակի այս խցանման մեջ երկար մնալու, որովհետև 5 րոպեն իմացեք ինձ համար շատ կարևոր է նմանատիպ իրավիճակներում, այնպես որ ներողամիտ եք գտնվում իմ հանդեպ ու մենք գնում ենք առաջ։ Ընկերներ, մենք հասանք Հրազդան։ Հիմա սպասում ենք, որ մեզ այստեղ կանչող բարեկամները ասեն, թե որ ռեստորանում են հավաքվել։ Պոյս տվեք գտել ես։ Երբ որ գրեց։ Բարեկամս, դու ուզում ես արդեն դուր ես նկարեմ, դու պոյս դու։ Ես էլ կխոսամ մեր հետևորդների հետ։ Հարգելներս միշտ Վարդանը կգտնի գուրման ռեստորանը, մենք մտնում ենք, գիտես որտեղ ենք մտնում, Սոլակով եւ իհարկե մի հատ էլ գյուղ կար, անունը մոռացա։ Սոլակ գյուղի եւ Քաղցի կողմով մտնում ենք Հրազդան քաղաք, ընկերներ։ Այստեղ չենք մոռանում, որ կա մի չարաճճի լուսանկարահանող սարք, որի կողքով պետք է բավականաչափ զգուշ անցնես։ Այնպես որ եթե կգաք այս կողմեր, հաշվի առեք ասածս, այստեղ կա բոբո, նկարահանող բոբո։ Այսօր ընկերներ, ես ասեմ ձեզ հիմա ներկայացնեմ իրավիճակը, հիմա բոլորիդ մոտ հարց կառաջանա, թե ինչի եմ ընկերոջս հարսանիքը կիսատ թողել եւ եկել հասել եմ Հրազդան անակնկալ անելու։ Բացատրեմ իմ պահվածքի իմաստը, թե ինչու եմ ընկերոջս առիթը կիսատ թողել։ Որովհետև ճիշտ է անում բան չեմ ճշտել, բայց մեր մայրիկը սրբությունը շատ է սիրում մեր տեսանյութերը նայել։ Նա ինչ ճանաչում է, դրա համար հիմնականում դրա համար ես եմ գալի, որ նրան ուրախացնեմ եւ ինչքան էլ ծանր է ասելը եւ ձեր կողմից լսել այն փաստը, որ մեր հոբելյարը որդի է կորցրել 2 տարի առաջ, դա եւս մեկ ծանր հանգամանք էր, որ ես չմերժեի ու գայի։ Պատկերացրեք ամսի հուլիսի 26-ին ես 3 պատվեր եմ մերժել, կոնկրետ մերժել եմ, ասել եմ չեմ կարող գալ, ընկերոջս հարսանիքն է, բայց այս մի պատվերը ուղղակի ես շատ փոքր մարդ էի, որ
մերժեի դրա համար էլ եկանք արդեն հասել ենք Սոլակի Խաշմերուկ, Քախսիի Խաշմերուկ ու գնում ենք Հրազդան քաղաք։ Այդպես էլ պետք է լիներ։ Վարդան դու գտել ես։ Վարդանը գտավ, ես իր գործիքը տամ իրեն, որ շարունակի նկարահանումը, իսկ ես շարունակեմ իմ գործիքով շարժվել առաջ, գործիքիս անունն էլ Porsche Cayenne։ Ընկերներ, հասանք հին ու բարի գրությանը Հրազդանի, որը շատ ծանոթ կլինի այն մարդկանց, ովքեր մի 30 տարի առաջ են դուրս եկել Հայաստանից ու այս գրությունը մի խոսքով նրանց ծանոթ կլինի։ Իսկ մյուս գրությունը, որը կառուցված է բոլորովինս վերջերս, որովհետև այս համակարգը, այս ձևի լույսեր մի 15 տարվա պատմություն ունեն։ Սա նոր է, նոր ձևով գրված է բարի գալուստ Հրազդան։ Ես էլ Հրազդանն եմ ասում, բարով եմ եկել Հրազդան, իմ հարգելի հետևորդներ Հրազդանից։ Բաժանորդագրվեք մեկնաբանություններում մի թեթև հիշեցրեք ձեր մասին, որ դուք ինձ նայում եք, մեր տեսանյութերին հետևում եք, որ ես ինձ լավ զգամ ամեն գալուց իմանամ, որ այստեղ ինձ նայող կա, հենց այնպես չեմ գալի, էլի։ Հիմա մուտքն է դեպի Հրազդան, շատ գեղեցիկ է, ասֆալտը շատ լավն է, սահուն ճանապարհ է, ինչ խոսք։ Հիմա այս սահուն ճանապարհը մեզ կհասցնի մեր երազանքների ռեստորան, որտեղ նշում են մեր օբելյարի առիթը։ Վարդան, այստեղ հա, տնամ ուր է տանում, լճի ափ։ Պոեզի գծերը անցնում ենք, արջ ենք անում, գնում ենք բուն Հրազդան, ահագին խորանում ենք, համարյա հասնում ենք Ծաղկաձոր, անգամ անցնում ենք շրջանաձև երթևեկությունը Ծաղկաձորի ուղիղ, անցնում ենք դեպի Ջրառատի կողմ ու այնտեղ այս ռեստորանը։ Հրաշք, ճիշտ է որ հրաշք։ Ես լինելով եղեգնաձորցի, լավ ծանոթ եմ Հրազդանի թաղամասերին, դրա համար էլ ասեցի Ջրառատ։ Ջրառատը հիշում ես Վարդան, որ սխալմամբ գնացել ենք ուրիշ Ջրառատ։ Հա, դե հենց դա բացառելու համար մեր հետևորդներին զգուշացնենք, որ Հրազդանում կա երկու Ջրառատ, մեկը գյուղ է, ավելի շատ Ավան, իսկ մյուսը նոր թաղամաս Հրազդան քաղաքին կպած։ Այնպես որ գաք Ջրառատ ձեզ ասեն, որ ծանոթ չլինեք, իմացեք կոնկրետ ճշտեք։ Տեսեք կանաչ լույսը վառվեց, մեզ թույլ տվեց, որ մտնենք, աչից հարված ունենք, զիջում ենք աչի եկողներին եւ մի անգամից մտնում ենք։ Շնորհակալ ենք տեստայի վարորդին, նա մեզ զիջեց, միացնենք ավարիոնկա եւ շարունակենք մեր ճշմարիտ ճանապարհը։ Հիմա հենց Հրազդան քաղաքի ներսում ենք։ Շատ գեղեցիկ է ամեն ինչ, առիթից օգտվելով բացեմ մեր մեքենայի լուկը, որպեսզի թարմոտ գա, էլի։ Սիրուն է Հրազդանը, ինչ խոսք։ Ահա, չէ, տեստայի վարորդին է կանգնացնում։ Հարգելի բարեկային ծառայողները կանգնեցնում են տեստայի վարորդին, չգիտեմ ինչի համար, կամ էլ, հա, չէ, ուրիշ մարդ կանգնեցրեցի։ Հա, Վարդան, ինչա գրած Սակո, մեր Սակո աղբորը նկարի, Սակո եղբայրը իր կյանքը տվեց հանրայրենիքի, մենք դա չենք մոռանում, անպայման ֆիքսում ենք, Սարգիսի բարեկամներին էլ հայտնում ենք մեր հպարտությունը եւ հիանում ենք նրա արած նրա գործած սխրանքով, հա։ Առաքելին նույնպես չենք մոռանում, մոռացանք ֆիքսել, բայց Առաքելը նույնպես նկատվեց մեր կադրում, մեր ոգիներում, շնորհակալ ենք մեր տղաներին անձնվեր եւ հայրենասեր պահվածքի համար։ Նրանց հարազատներին նույնպես բարևներ, հարգանքներս, իսկ մենք հիմա գնում ենք Որթե կորույս մայրիկի ծննդյանոր շնորհավորենք։ Հուսով ենք նրան ուրախացնենք։ Ասում է 2 տարի է նա չի ուրախացել, չի ժպտացել։ Այնպես որ Վարդան, այսօր իմ պրինցիպը ու իմ կամքը այն է, որ ուրախացնենք մեր հոբելյարին։ Համաձայն ես մեր հետևորդների հետ միասին։ Մենք ինչ անում ենք մեր բազմահազար դիտարանը, մարդիկ բարեկամները մեզ տեսնում են եւ մեզ հետ են, ուրախանում են։ Ընկերներ, 44 օրյայից հետո մենք ցանկացած բնակավայր գալուց առաջինը ուշադիր ենք, թե այնտեղից ինչ հերոսներ ենք ունեցել, անունները եւ նրանց հարազատներին մեր հարգանքն ենք ցույց տալիս, որովհետեւ դա առաջնային է, որովհետեւ նրանց կյանքի գնով մենք մնացինք ու շարունակում ենք ստեղծագործել ու ապրել։ Դրա մասին ամեն վարքյան պետք է հիշել ու հարգանքով լսվել այս մարդկանց, մեր հերոսների, մեր հզորների, հարազատների ու բարեկամների հանդեպ հարգանքով պետք է լինենք։ Ուրիշ տարբերակ ուղղակի չկա։
Եթե դուք հանկարծ պատահաբար մի քիչ ջհուդ եք եւ ուրիշ տարբերակ եք ման գալիս, ուրեմն ցավակցում եմ ձեզ, դուք չեք կարող ուրիշ տարբերակ գտնել։ Մենք հարգանք, հարգել եւ հիշել մեր հերոսներին։ Դա պարտադիր է։ Հետո մնացածը կասեմ, էլի, որ այդքանը չգիտեի կասեմ, հետո մնացածն էլ կասեմ, անպայման չեմ ալարի։ Իսկ հիմա ասում ենք գնացքի անճորնիկ գծերը, որոնք ջարդում են մեքենան մի քիչ, սրանք շատ լկտի են ծնված օրվանից, դրա համար մենք ներողամիտ ենք նրանց հանդեպ, դե ինչ անես, մարդը գիծը սես ծնվել է, օրինակ, ուրեն չես կարող նախատել, որովհետև նա այսպիսին է, բայց ուսանք մի օր կփոխվի, մի օր կգան շինարարները, նրան այնքան կջարդեն, կդզեն, որ նա կուղվի եւ կսկսի սիրել մեզ եւ մեր մեքենաները ու չի ջարդի, ատելությամբ չի լսվի։ Ձախից Հրազդանի լիճն է, անունը մոռացել եմ։ Հրազդան։ Հե? Հրազդան։ Հրազդան լիճն է, որտեղից դուրս է գալիս ծովինար թագուհին եւ նրա արձանը ափսոս մութա չի երևում։ Որ լուսավորած լինենք երևա, չէ՞ Վարդան։ Հաստատ։ Ուսանք մի օր կլուսավորեն անպայման, իսկ հիմա մեր քարտեզի մեջի մեքենան սլանում է դեպի Գորման ռեստորան ընկերներ։ Կարելի է ենթադրել, որ պետք է լինի գուրման, բայց գորման է։ Ոչ մենք սովոր ենք եւ միշտ գիտենք, որ այդպես էլ պետք է լինի։ Լավա պրոցիկ չմտա Վարդան, զգացիր։ Ուզում եի անով է թայլ ավտոբուս։ Արեք դուս կգայիք։ Ամեն դեպքում ես զիջեմ, իմ հետևում կարծես մի վրազ անձնավորություն կա նոր մոդելի մեքենայով, թազաթիվ էլի։ Ու այնպես դասավորվեց իմ կյանքը, որ ես ավելի շատ հին թիվ մեքենաների սիրահար մնացի այդպես էլ իմ կյանքում, որովհետև հնի մեջ հոգի կա, իսկ այս նորերի մեջ հոգին անել են մենակ, չգիտեմ ինչ կա, ուղղակի նենա որ թազաթիվ է, անցնում ենք իհարկե, վստահաբար անցնում ենք այս խաչմերուկը։ Մենք ենթարկվում ենք ազդանշաններին լուսային, լուսաֆորների ցույց տված գույներին մենք ենթարկվում ենք եւ խոնար ենք, այնպես որ շարունակում ենք մեր ճշմարիտ ճանապարհը հենց այս ձևով 10 վայրկյան հետո կշարունակենք, էլի, նես չի որ չենք շարունակելու այսօրվա մեր եթերը, որովհետև եթերի վերջում դուք տեսնելու եք մայրիկի, ով կորցրել է որդուն, ինչ որ չափով կորցրել է իր ուրախությունը, որդու բացակայությունը նրա հոգին կեղեքում տանջում եւ անխնա ոչնչացնում է, փորձում է մարդու մեջ ուրախությունը վերջացնել եւ տալ միայն տխրություն։ Ուրախություն ենք տանում եւ վերջ ենք դնում այն տառապանքներին, որը կյանքը նրան սկուտեղի վրա մատուցել էր անառակա բարոձևով։ Մենք նրան պետք է ոչնչացնենք։ Հիմա գնում ենք ուրախություն տանենք։ Լավն այն է, որ նա հետևում է մեզ եւ ինձ թվում է, ինչպես նաեւ Վարդանին, Վարդան քեզ էլ է թվում, որ կուրախանա։ Ես շատ եմ ուզում, որ ուրախանա։ Եվ սա է միակ պատճառը, որ ես առիթը թողել եմ ու գալիս եմ։ Ես ուզում եմ, որ նա ուրախանա։ Ու մենք հաշված վայրկյաններ հետո հասնում ենք ռեստորան, ինչ էր, Գորման։ Հետաքրքիր անունն է։ Այս թվում է երեխեքի անուններն են դրել, Գորման է, հա։ Եթե Գորման է անունը, ուրեմն Գորման էլ կամ Գորմանվել։ Հեսա Գորման։ Ասել են Գորման ընկերներ։ Մնում է զանգենք մեր բարեկամները դուրս գան ու օգնեն մեզ գտնել մեր տեղը այս կյանքում։ Այս իրավիճակի մեջ մի հատ տեղ ճարիմ ընդհանուր առմամբ 8 սուպերմարկետ, որտեղ մենք կկայանենք մեքենան, հա, ճիշտ է։ Կարծես մի թարս ալիք եկած լինի, որ մեզ խանգարի, բայց մեր վեճը չի։ Ես հիմա այստեղ եմ արդեն։ Դուք այդ տարերի անակնկալը արել եք։ Մենք հասանք Հրազդան քաղաք, հասնելուն պես չար ուժերը լույսերը տարան։ Գորմանի լույսերը գողացան, բայց լույս գողանալուց նրանք պետք է հաշվի առնեին, որ լույս մարդիկ են գալիս։ Լույսը կարող եք պայտակ տանել, բայց մեր լույսը մեզ հետ է միշտ։ Գնանք հիմա մեր բարեկամներին գտնենք Վարդան, որ սիրուն կազմակերպենք ամեն ինչ, էլի։ Բարի երեկո ձեզ։ Լույս տանելը շուտ ալում, թե պատական է լավ։ Ուրեմն շուտով լույսերը կտան վստահ եմ։ Բարի օր ախպեր։
Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես մի րոպե, էսի առաջի հարկն է, չէ՞, երկրորդ մելը առիթ կա ախպեր։ Հա։ Всё, մեզ։ Ախպերս մենք անակնկալներ ենք անում։ Ամբողջ Հայաստանով։ Ես լսերը ձեր մորա հասա։ Փոքր ինչ հայտնի անձնավորություն եմ։ Մեզքան, էլի շատ չէ։ Հա, ես եմ, ախպեր, եթե գիտես, ես եմ, հա։ Հայկույի ուր ես։ Հայկույին վախեցավ, մարդը։ Արի։ Հայկույն ճանապարհ։ Շնորհակալ եմ։ Արի։ Որտեղ են գնում երկրորդ ախպեր, երկրորդ հարկ որտից են բարձանում։ Էսի առաջի հարկն է, հա։ Էյանից։ Հա, փաստորեն առանձին մուտք է։ Ախպեր տվեք անեմ, ի՞նչ է։ Տորցաղիկ պտի տակ։ Ախպեր չէ, փող չեմ ուզում։ Տորցաղիկ ախպեր։ Հեսա ենի պրսնեմ գամ, տղեկ ջան։ Էս կողմից, հա։ Ախպերս ես Մարգարյան Ստեփանս եկել եմ Հրազդան, գալուցս լույսերը տարան, բայց դա իմ վեջին չի։ Ու ես մեծ սիրով եմ եկել։ Ահա մեզ կանչած մարդիկ, հարգանքներս։ Այս ախպեր ջան։ Ախպեր ես ինչ է լավ, ինչի լույսերը տարան մեր, բարև ձեզ։ Հրտվեք իմ տորթը, ձեռս դատար կանսոր է։ Հա, էլի կարանք, բայց ուր է այդ ձևարում, որ ես մերոնք են սաղ։ Բա չի տեսե հիմա բանը։ Չէ։ Տատին ու պապին են։ Ինչ ա գրած ընդ է։ Պապա մամա։ Միշտ միասին։ Իրանց 50 ոսկե հարսանիքներ։ Հա ճիշտ է, մոռացել է որ ոսկե հարսանիքը։ Հա, ես այդ ծանոն մնում եմ ասում, ոսկե հարսանիք, մեր սիրառած զույգերի ոսկե հարսանիքն է։ Բարև ձեզ։ Սալյուտ պայթասնողնովա։ Հարգանքներս։ Որ մոտենանցնեն նոր կպայթասնեք։ Բայց նաև մի բան էլ ասեմ։ Լուսերը լրիվ անջատեք։ Դռնից դուրս գան նոր լույս եք վառում։ Խառն է իրավիճակը եւ մենք այս խառը իրավիճակում գտնում ենք ճիշտ լուծումներ։ Այս վարդերը, թորնիկները պետք է նվիրեն Տիկին Ռոմելային, որ նա գա այստեղ։ Էս իրուն ման պապ։ Ոսկե հարսանիք է փաստորեն 50 ամյակ 50 տարի միասին են մեր զույգերը 50 տարում ինչ ասես տեսել են ինչ էմոցիա ասես ապրել են հիմնականում լավը բայց այդ լավի մեջ նաև ցավոք յանքի ձևն ու կարգը այդպես է տեղ է գտել նաև բացական երևույթ որ նրանք կորցրել են որդի մեր անուշ ախպեր Վլադիմիրը 90-ականներին Արցախյան պատերազմում վիրավորում է ստացել որը հետք է թողել իր կյանքին Եվ այդ հետքը 2 տարի առաջ վերջնական դարձել է կոնկրետ պատճառ մեր Վլադիմիրը լքել է այս կյանքը բայց նրա անունը եւ ներկայությունը այստեղ կզգացվի անպայման ծնողները կլսեն նրա անունը որովհետեւ այս անակնկալը նաեւ նրա կողմից է նրա հիշատակը մենք պետք է վար պահենք իսկ հիմա թորնիկներ եկել են թորնիկներ հավաքվեք 5 հոգի թորնիկ է մեզ պետք Լույսերը չի էտա, դե ում շունն է էտա, հա, բա Որից սրանից, ենի լավը չի Էսա լավը Ենի կարան պայթասնեն, ով կա անուշ ախպեր երկու հոգի, որ բան պայթասնի Խլապուշկա Բարեկամներ, ով է խլապուշկա պայթասնելուց լավ, ով փորձ ունի Դու մի րոպե արիս դե դու ծաղիկը վերցած պիտի կայնես ընդեր Ես մտնում եմ ներս, իրանց անում եմ դուրս, դուք ստեղ իրանց սպասում եք, կարևոր պահ է սա Ախպեր, հեսա ձևը ցույց կտամ Հեսա լրիվ ասեմ ոնց եք անում Երկու հոգի եկեք Ռոմելային տվին Մերի վերցրու, ուր այ, 5-րդը, ուջուրնա Դե մամայի հետո կայնի, դե դուք էլ եկեք ստեղ, նայեք ինչ է կատարվում Նայ, ստե այս խալիկը ո՞ն է կայնում, այսենց Անուշ ախպեր, ես քո անունը մոռանում եմ Սերգեյ ջան, դու ո՞նց ես կայնում, այնտե կայնում ես, այսպես սպասում եք տատիկը գալիս է ծաղիկներ եք տալի իրան, մինչև հասնի ստե վերջում ես մեծ բուկետն ես տալի, հա? Հա, մեծ ախպեր ուր ես։ Բա ոնց, բոլորը կան, մեծ ախպերն ու քուրիկը եկեք։ Եկեք դուք ստեղ Նայեք ես ձեզ երկու տարբերակ ասեմ, եթե կարակ կազմակերպեք ներսից արագ գաք ես նույն ձևով կայնեք ստե, եկեք ներսից տեսեք տորթը տալը, մի անգամից հետ եք գալ ես նույն ձև կայնում եք, ախպերներ պայթիսնով, նայեք,
Դուք ստեղ եք կայնում, մեկը տնդ է, մեկը տնդ է։ Հենց սալյուտը խփեց, նայ, սալյուտը ընդից խփելու է։ Հասանցնե մեր զույգերը, այստից պայթացնում եք, դու Յանից, դու ես Յանից։ Այս էս պահում պայթացնում եք, ջոգիր։ Այսա, տես գծերը տված է։ Ստե գծերը տված է, ջոգիր։ Նայ, ջոգիր։ Լրի մինչև վերջ դու խոփ ֆրցնում ես։ Կպայթի, եթե չպայթա վիրա խնդիրն է, կոնը չի։ Ուրեմն լրիվ հասկացանք մեր դերերը։ Չէ հայ, սալյուտից հեռու ես կայնում, էսի վտանգ չի վարժ, ձեռդ էլ պայես չի վարի։ Լսեք, եթե հասցնելու եք շուտ դուրս գաք ստե շարվեք, այտենց ենք ամ, եթե չեք հասցնելու չէ, դուք պետք է արագ ելնեք։ Վարդան, ես անուսխալ է ասել, Վիտալի, մեր անուշ աղբոր ով հիմա մեր հետ չի, ֆիզիկապես։ Ստեղ է նստա ժողովուրդը, է զալն է, հա, ով է հանդիսավարը, հա, ընկերներ, մենք ժամանակի միջով անցել ենք 50 տարի առաջ այսօրը մեր խենթ զույգերի ամուսնության օրներ, երբ որ կային միայն երկուսով, պարոն Վլադիմիրը և տիկին Ռոմելան, նրանք միասին ժայել սրտերով միացան ու ընտանիք սարքեցին գեղեցիկ, այդ ընտանիքը արդեն թորնիկներ ունի, ծորնիկ ունենք, ծորնիկ ունի և հիմա 50 տարի անց ոսկե հարսանիքին վերել ենք ոսկե ինչ Վարդան, էլ ցույց տու, ոսկե այս բան։ Գնում ենք հիմա ուրախացնենք նրանց ու սերն ու ջերմությունը փոխանցենք։ Դուք մեր հանդիսավարուհին եք։ Այո, Շատ հաճելի է։ Ուղղակի ասեք անակնկալ կա, կարաք ներկայացնեք, կարող եք չէ։ Եթե ինչ ճանաչում եք, ներկայացեք, եթե չէ, ուրեմն իրավունք չունեք։ Չեք ճանաչում։ Չէ, ճանաչում եմ, վիդեոներին նայել եմ, բայց ոնց հիշում։ Վիդեոներս նայել եք, ուրեմն լավ, ասում եք Մարգարյան Ստեփան։ Եվ այդքանը։ Ես էլ գիտեմ, ստեղ են նստած։ Ուր ենք եթում։ Այսի հայլի է։ Քանի հոգ են։ Ստե քանի հոգ կա։ Տիկին Ռոմելա, դուք ունեք շատ հաճելի անակնկալ։ Ում եք դուք հետևում անընդհատ YouTube-ով։ Ում եք հետևում, ձեր ամուսնու հետ միասին, Վլադիմիր հայրիկի հետ միասին։ Ստեփան Մարգարյանին։ Այո, Ստեփան Մարգարյանը չեք կարող այսօր չեք ասել Ուրեմ հիմա էլ պետ չէ, այդ միկրոֆոնից պետ չի, ծափեր բարձր։ Ընկերներ, շատ կարևոր առիթ է, մեր նորապսակների գեղեցիկ առիթն է, ուրեմ հիմա, տիկին Ռոմելա, ես տեղյակ եմ, որ դուք նայում եք իմ տեսանյութերը, ու հիմնականում էդ է պատճառը, որից եկել ասել եմ ձեզ, շնորհավոր լինի ձեր թագուպսակը, բայց ինչ որոշեք, որ ամուսնացաք, հե? Հիմա, տեսեք, քանի որ ոսկի 50 տարի առաջ եք այդ օրը մտածել ու կազմակերպել ձեր գեղեցիկ այս առիթը, հիմա ես ձեզ տանում եմ մտովի 20 տարի, 50 տարի առաջ, 50 տարի առաջ, մեծ աղբեր, ես գիտեմ, որ դու մի քիչ կյանքը առողջական խնդիրներ ա տվել, բայց դու լրիվ գիտես, ինչ եմ ասում հիմա, լրիվ լսում ես, նայ, շատ արագ անցավ 50 տարին, բայց ոչ անիմաստ, ձեր 50 տարիները իսկապես ոսկու նման էին, 50 տարում դուք ստեղծեցիք գեղեցիկ ընտանիք ու այսօր ունեք դաժե ծորնիկ ունեք, հա? Ծորնիկը ստեղ, հա? Դե ստեղ չի, բայց կարևորը կա ու ձեր ստեղծած ընտանիքը 50 տարի առաջ այսօր արդեն ոսկի հարսանիք ենք համարում ու մեծ ոսկի ծափեր, գեղեցիկ ոսկի ծափեր մեր Առանց քո սիրո անգամ ապրելու Ենք զույգի համար, տիկին Ռոմելա, ես շատ ուրախ եմ գտնվելով ձեր առիթին, հիմա պետք է ամուսիններով մի հատ երազանք պահեք ու փչեք ու ես մի բան էլ ասեմ, էլի, մի րոպե, կարևոր բան եմ ասում, ստե պաչիկը դուք պետք է անեք, լավ, տես դուրն եկավ, ծիծաղում ասում, ուրախացավ, սերը 50 տարի անց ավելի ուժեղ ձևով կա հլը, դե հիմա, երեկոյու, 4 կես փչում ենք, փչի, մերնեմ սրտիտ, փչի մոմերը, մետ ուժ գետի մեջ է ու փչի,
Հələ կային ես ձեռը տուր ինձ, դավայ, պչում ենք։ Դուք օգնեք իրան։ Էդ իմ դուրը չեք կամ, կայնեք։ Աղպեր չէ, կայնեք, թողեք։ Մաման կարա պչի, պապան էլ իշքան կարա այդքան։ Դուխով, ապրիս, պչում ենք։ Չի, դուք էլ պչեք, օգնեք։ Ուժեղ, դավայ, գնաց։ Զապերը։ Ձեր 50 տարին արդարացված է ու շնորհավորում եմ ձեզ այս գեղեցիկ օրվա համար։ Բայց շնորհավորանքները դեռ շարունակվում են։ Այս քաղցրությունը տամ ձեզ, այսպես վերցրեք սիրուն։ Դրեք սեղանին, հյուրերին, որ հյուրասիրեք ու հյուրերը վարակվեն ձեր սիրով, իրանք էլ էլի ոսկե հարսանիք ունենան, հա։ Ստե մարդկա որ ունի։ Դե ուրեմ ծապ ենք տալի ունենալու համար։ Մեծ աղբերետի շլավ փչի, դուրս եկա փչել էդ։ Լսի, քո հայացքը խոսացող է, դու կարաս չխոսած, ջոգի։ Քո հայացքը ինքան բան անձ է ասում։ Հիմա ես ուզում եմ մերես խենց սիր արվածներին 50 տարի հետո, այդ բանը անելուց հետո, հրավիրեմ դուրս։ Եկեք էլ ենք դուրս ստե շոկ հայել, ենք մտ մակուրոտ։ Ձեզ էլի արխային։ Դու կյանքին հաղթել ես, գիտես, չէ։ Լրիվ հաղթել ես, հա։ Այդ ես, օգնեք։ Հիմա գնում ենք ձեր հանդեպ եղացել, տեկինը ռոմելա, էդ ինչ ա փողա։ Նայեք ինչ եմ ասում։ Հիմա գնում ենք, սես կամած 50 տարի ենք անցնում։ Էսի ձեր առաջի ամուսնական տարին է։ Էսի ձեր առաջի ամուսնական տարին է։ Սես ամեն քայլը հաշվեք մի տարի, 2 տարի, գնում ենք։ Հեշտ չէ, չէ, այդ 50 տարին։ Ասա չէ, սես գլխվար ասա չէ։ Դուք էլ պատրաստ եղեք, որ լավ ծափեր տակ։ Հա, լավ է։ Հարգելի ներկաներ, բոլորի սիրով հրավիրում ենք վարդիկ եղեք։ Ապրի, շատ լավ ասում, շատ գեղեցիկ եք ասում, իս դուր է գալի, ես էլ եմ ուզում դուրս գալ։ Ես չել էլ 50 տարի անցնել է, չէ, հիմա ընդամենը 50 մետր է, սա պատահական չի, ես զալն էլ հատուկ են ընտրել, որ 50 մետր քայլեք, այս քայլի, հələ նա ինչ ուժեղ տղա է, մերրեմ քո ջանին, այդ ես քայլի։ Այս աշխարհում շատ հանգես ինձ համար, լույսերը վառում ենք, կյանքս կտամ քեզ Ընդ լիքը մարդիկ կան կայնած, ձեր ստեղծած մարդիկ են, Աստծո օրհնությամբ ստեղծված մարդիկ էլի ձեր օգնությամբ, ձեր երեխաները, թոռները, ես էլ ձեր կյանքի ամենալավ ճանապարհն է ու մի բան կարևոր։ Այս անակնկալը, այս նվերը, այս սերը նաև մեր Վիտալիի կողմից, իր ներկայությունը, ծափեր մեր Վիտալիի համար եւ գնացեք ձեր սիրո ճանապարհով։ Կյանքս քեզ տամ, հպարտեմ քանի կամ սխալներս Ուզում ես ես հետևից գրքի ապրեք, եկեք, անցեք։ Են չի վարում, արխա են չի վարում։ Ծափերը։ Կարոտին դիմացել, քանի գիշեր ես մանացել, օտար հողում կարոտին դիմացել, դառնորեր քաշել, ես մաշել իմ հայրին, դառնորեր քաշել, կյանքդ ես մաշել իմ հայրին,
Հայրիկ կյանքս քեզ տամ հպարտեմ քանի կամ սխալներս ների ինձ փոքր համարի Հայրիկ կյանքս քեզ Հայրիկ եւ մայրիկ, իմացեք որ ձեզ շատ են ների ինձ փոքր համարի Արի առաջ, այս տեսքն ունի, սենց եք պատկերացնում, հա? Սենց եք պատկերացնում, հələ թորնիկների ծաղիկները վերցրեք Պապային պայք, աղբեր պապային պայք, թո մամային ծաղիկներ տան Պապային եսա մենք առանձնահատուկ նվեր ցույց կտանք Բարեկամներ, ով ներկա է այստեղ իմացեք, որ այս ընտանիքի համար շատ կարևոր եք ձեր ներկայությունը իրանց համար հարստություն է ու միշտ իրանց կյանքում ոչ մեկը պատահական չի, շատ քիչ մարդիկ եք, նշանակում է բոլորը ձեր տեղն ունեք իրանց կյանքում Ես հիմա խոսում եմ մեր մեծ աղբոր Վլադիմիրի անունից Շնորհակալ եմ բոլորից հետ, ճիշտ ասեմ, չէ՞ անունը, Վլադիմիր, ուժեղ անուն ունես Հիմա ես քո պատվին պայթացնում եմ շամպայն, բայց մինչև պայթացնել ես, հեսա ուր որակը բերեն գիտես ինչը, բաժակները Հեն այ կողներս դրածը Հենց որ պայթի ծափեր կտակ, բոլորիդ ներկայությունը պիտի զգանք Հիմա, ստեղ, ես պային Շերանք ունես մանացել օտար հողում կարող Դես իրար զույգեր Ուզմեն չկա Հələ մատ ոնց չկա, հələ նայ ոնց է աշկերը փայլում Դուսլի ոչի, պետք է այդ էլ ապեր Դեսի մի հատ էլ բաժակ չկա, 3 երեխեքով հետները խմեք Բավուշ չկա Բաժակ կբերեք էլի Բաժակ ենք խնդրում աղերսում Դա լուբոյ բաժակ, լուբոյ Ցանկացած Հա, լուբոյ Ռուսները մտ լավ բառ ունեն, լուբոյ Այդ լուբոյը խասատա դառը Ես ուրա Ուրա քույրիկը, քույրիկը Քույրիկ Հա, եկավ, անդու գնացել այն կայնել է, հետո Բայց մատ կարանք թե վանցուկ խմցնենք մեր զույգին Հա, փորձենք, Հա? դեռ շատ, հա Կարաս ես բեր հանես, հələ փորձ է հանես, այսինքն Պապ, այսինքն Ջայլ վախտերը դիշի Պապ, ման ձարդի Պապին սաղ հիշում է, աղբեր, պրոստը մի քիչ մեթեթե բարդություն կա, բայց ոչինչ մենք սաղ տեղավորվում ենք Խմի Շում է պապ Կում, գոնե կում արա Վարդան մոտիկ պլանով վերցրու Հասնի մեր պանդուղթ հայրերին վերադարձեք ձեր թողած հայրենին Ջանեմ ասե, օրը խմով, աղբեր, ես բան չեմ անում, ծապերը Ջանեմ ասե, ապրես Առողջություն ձեզ, հաջողություն ձեր աշկերում, լիքը կայց կա, այսպես միշտ մնակ ու ձեր Գերդաստանի գլխին Ձեր ստեղծածն նայեք, էլ կողներդ նայեք Միշտ սիրուն ընտանիք եք դուք ստեղծել Այսի ավելի ուժեղ ճոր բաժակ, եսի վարշը մեր նորապսակների բաժակ է լավ, ջան Էլի լծան, էլի զում խմես Ուզում ես ինքս խմես, հլասա ինչ ասում Ես Ինքը ասում է, ինքան եմ սենց բաներ անել Հա, և սյո, բա ասա աղբերս, էտ ամեն չի ինձ ասա, ես չեմ կարա իմանամ Հոլնդի, նկարում ես? Ծապերն ունեմ բա Հերոս, ուժեղ տեղա Աղբեր հիշապ ջահելություն է, ճիշտ էր ասում Մերն եմ քո սրտին Ես էլ եմ խմում, նայ Ես ամիր հոպար Ինքն մեր հոպարն է Հոպար է, հոպար, բարով ես եկել Մտ աղբորդ էտ խմի, կան, մտ լից էլ Ում? Կոցանումն էլ, հա? Կոցանդի օրն եմ պսակ բե Բա շնորավոր աղբեր ես Առողջան ես, պապին տես կեզ հիշի տես միշտ պտիլն ես, հա, տես ինչ ուժեղ է Իրականում, պետք չի որ պատկերացնենք ինչ իրավիճակի մեջ է, բայց ինքը 10 պլյուս արած Լեռի կարծրատիպերը ջարդիր, ապրես Ապրես աղբերս Հələ մատ էլ ուժ գտի Նատել նվեր էդ շոկոլադը Հա, հիմա, քանի որ խմար, քանի որ լավ խմար, դուրս եկավ Հիմա ձեզ նվեր եմ վերում, վերցնենք բաժակը Վերցնում ենք, բայց ինքը պայլեր ընես որ Բայց ես Հիմա ես ուզում եմ որ ստե նվեր ունեք Նվերը հա սենց է բացվում Դու քո ձեռով բաց ես ինձ, ես ես բաց ես ինձ Ասմա բացի Բաց, հա այս ես խպի թոլնի, խպի Օրյո
Կարդացիր։ Հիմա մեր Ռոմելա տատիկը հարգարժան հարսը սիրտ կջարդի, կյանքում առաջին ու վերջին անգամ։ Հա, պետք է ջարդեք սա, ջարդեք տենանք ինչա, հլը մտ ուժեղ, գիտեմ, որ լավ չի հնչում, բայց պետք է ջարդեք։ Ախն ես բան է կարևոր խփի, սիրտ եք բերեք, գոնե մտ վատ բան բերեք, որ ջարդեր։ Մոդա են սարք էլի, սիրտ ջարդելը։ Լավ էլ մշրում է։ Դե հիմա արդեն սենց արեք տենանք ինչ կան դե։ Ես ընդե, օջո, ճոխա։ Դե ժամանակ չեք կորցնում, հիմա ամուսնանում եք։ Վերցրեք մատանին եւ դրեք ձեր ընտրյալի մատը։ Հա, բա իհարկե։ Կյանքը միշտ շարունակվում է։ Առաջին պապան դնի մամայի մատը։ Հա? Կարաս չէ։ Ճոխա սիրունը, դավայ։ Պապ, երկալ դիր։ Նլտնը կարաս։ Մատանին։ Ռոմելայի մատին։ Մատին դիր, պապ ջան։ Տնը կարա, լսենց վերջ, այս պահի։ Ինքը կդնի, նա լավ էլ բռնել է, այդ ես հարմարացնում ենք։ Դրեց։ Աղանես լավ է բռնե։ Դուր եկել է ոսկին։ Թող դնի, թող ինքը կարա, այդ ես սխմի տեղ է։ Տուն գարնան արև կարմեց, որն ինձ կերեց, սիրուն աղջիկ ես հավանել։ Ծապերը, խոստանում ես, որ տեր ես լինելու մինչև բաժանից ես, հա? Դե լավ ես անում, վсё։ Հիմա էլ ինքը կխոստանա։ Խոստանում եք, որ հնազանդ եք լինելու մինչև բաժանից ես։ Դե մատանին վերցրեք ու խոսքին տեր եղեք ֆիզիկական աշխարհում։ Ես երդվում եմ սերս վկա, իմ սերը քեզ վկա, քեզ պես սիրուն աղջիկ չկա, սիրուն չկա, քո աչքերում սեր։ Էլի բանկա։ Հա, ճիշտ է, մոռացել եմ։ Քանի որ մեր նորապսակները երթվեցին, որ իրար միշտ սիրելու են, ունեն մի հատ էլ նվեր։ Ու այս ամեն ինչի ներքևում թաքնված է ձեր նվերը։ Այդպես նորապսակ եք տեսել, որ ամուսնանալուց հետո մեղրամիջ չեն եթում։ Հա, չկա, չէ՞ տես նորապսակ։ Դուք էլ բացառություն չեք, հələ այս վերցեք։ Դե գերություն կա, թե դուք ուր եք գնալու։ Հələ կարդացեք։ Տիկեն Ռոմելա, կարդացեք վստահ։ Եթե չեք տեսնում, ես կարամ օգնեմ կամ թորնիկ կամ թորնուհի կգաք օգնի։ Ես կարդամ։ Թորնիկը գա օգնի։ Թորնիկը թող այս օրացանումն է։ Ասա թորնիկ։ Վլադիմիրին եւ Ռոմելային 5 օրյա հանգիստ, արզնի, առողջարանում։ Գնում ես առողջանաս, աջոգի։ Մեկ տվում է քեզանով այնքան տարվում է։ Արա, բայց քաղցր էսի շատ լավներ, ախպեր դուրս եկավ, կանի։ Տատի հլը մտ կերել ես սրտից, ջարդիր լավ արիր, կեր։ Կեր, դուք էլ կերեք։ Հələ բան գերդաստանը պտի ուտի, դավայ վերցեք կուճունե։ Ախպերն էլ պտի ուտի, հլը մտ վերցեք, տես ինչ լավն է, չես պոշմանելու, ոնց որ քինդեր սուրպրիզ էլի։ Հա, ախպեր դու էլ կեր, հա բա։ Հալիչ սուսպուսկային չեք սպասում սես սուսպուսկային էլ եք։ Ծապ տվեք ու գնում եք ուրախանալու, կեփ անելու ու թող Աստված տա բոլոր զույգերը հասնեն այսօրվան։ 50 տարի հետո ոսկե հարսանիք անեն, այսինքն աշկերն են փայլի։ Քո աշկերն են խոսում։ Խոսացող աշկեր ունես։ Դու շատ խիտրի ես էլ, հա։ Երևում է, հա։ Կանա ծիրած ես ունեցել, մատոպցից դիլը։ Ինչ ասում։ Չասես, մերնեմ սրտից։ Շատ, չէ։ Լավ ելնեք, սերը շատ միշտ։ Դե ձեզ բարձր տրամադրություն մենք էլ հատուկ եկել ենք ձեզ ուրախացնենք, եթե լավ մեղրամիս կանեք, հա։ Մեղրամիսը տեղին։ Բալաները տենց են ուզել։ Հա։ Ժոգի։ Հա։ Մերնում սրտից։ Ճիշտ ձևով էլի։ Ժոգի։ Լնդե ոնց է լեզվով անում։
Հəլən դելի կային էլ ինչ եք սպասում։ Էլ նվեր չկա վսո։ Մարդկա որ ուզում ավտո նվեր տա նորապսակներին, չէ՞։ Բնակարան, չէ։ Եկել ենք քեֆ անենք։ Վարդան ես սիրուն 50-ը նկարել ես։ Նկարվում ենք, հա, ճիշտ է, նկարվում ենք։ Երեխաները ծնողների հետ մի հատ նկարվում են, թորնիկներով բանվել, բոլոր գնացեք տնանք ինչքան շատ եք։ Նարեկ ում ծնունդն է այսօր, բարեկամս, դու շատ սիրուն սիմպատիչնի տղա ես, կայանի մեջտեղ է, աղբեր։ Տատի պապ, դաժե կարաս ես թեթև կքանի ստանես։ Գնա, ուր ես գնում, մերի գնանդ է, գնա նկարվի։ Էսի կարևոր պահը։ Կզեմ աղբեր ես։ Հա, մի թեթև։ Դու որ շատ սիրուն ես աղբեր, սիմպատիչնի ես, չես պսակվել, չէ, թե արդեն հələ վաղտը չի, մեկ իչ ֆռրանոր, հա, հեսա կասեմ աղբեր, Նարեկը լինելով ազապ, նա ուզում է ամուսնանա, այնպես որ աղջիկներ իմացեք, բայց մաքուր ապրած աղջիկներ, մնացած տեղը Նարեկը լավ գիտի։ Հա, ճիշտ է հարսիկին պրիվետ է տալի։ Նարեկը ողջունում է իր ապագա հարսիկին։ Նարեկ, եթե այս վիդեով գտանք, աղբեր, ես գալու եմ հյուր։ Մենք մի ժամով։ Ես նայում եմ բան եմ, աղբեր։ Գալիշ կա ունեմ։ Գալիշ կա, դու ունես։ Մեռնեմ քո սրտին, հələ ասա։ Հələ ապեր դենը գալիշկա փողով են առնում էլի, բայց պատմիչիկ ունես։ Ուզում ասեմ փողատեր եմ, աղբեր։ Հա, փողատեր ես, այսինքն փող խնդիր չի։ Բայց այդ պետք է չասենք, աղբեր, ասենք մի քիչ փող չունես էլի, որ մաքուր սեր լինի, էլի։ Որ սիրարվեն քո տեսքին ու քո խարակտերին, նոր հետո իմանան որ փող ունես։ Աղջիկներ, տեսեք, հետո չասեք տղա չկա, հեսա։ Սպիտակ շորով մաքուր նայքի սիմպատիչնի, սիրուն զգուշ տղա է, էլի։ Էլի չպսակված ունենք։ Դու ես աղբեր։ Վարդան ուր ես եթում, արի աղբեր։ Աղբեր մեզ է ռեկլամ։ Արի եկեք աղբեր։ Կանեք աղբեր կատակ արի։ Ունես, լավ դու ունես, դու չունես, չէ։ Всё եկեք։ Ներկայացնեմ։ Ինչ անես, ներկայացնեմ։ Ընկերներս են։ Կան ես հարցնում։ Հարգելիներս, լսել ենք որ Հրազդանում լիքը չփսակված տղա կա ու մանագալի մաքուր ապրած աղջիկ։ Ասա լսում եմ։ Հրազդանում նաև Վանաձորում։ Կիրովականցի է, ընկերնայիմ։ Հա։ Չունի արս։ Ահա, է չէ լավ։ Հա, դու։ Տեղական է ինքը, տեղական ապրանք է։ Տեղական ինտեգրաբարման մարմինը, հա։ Չունի կին։ Չունի, ընտրյալ չունի։ Աղբեր են մարդը ունի։ Դե գոնե քո սիրո մասին ասեն որ դու շատ ես սիրում, քեզ են տանում, քեզ են տենում ու ուզում են որ իրանք էլ ունենա։ Իրան հետ աղբեր մեզ երեքից մատ հա։ Տեսեք ու ինչ ներեցակիր, ով չունի ընտրյալ սպիտակ շորերով են, այսինքն դա մաքրության նշան է, ոչինչ որ վեխը սևա։ Սևա աղբերը, սևա արդեն որ սևի մեջ ես աղբեր ունես, էլ ինչ ես ուզում։ Չես տենում ընդ։ Չես տենում։ Ես պայքարում եմ, կամաց ուզում եմ սպիտակեմ։ Արիստը։ Չի գալի աղբեր, ինքը արդեն всё։ Ոյ, ոչ կպոպ, բան չի լավ։ Մի խոսքով աղջիկներ, վիդեոյի տակ մտ պլյուս եք դնում, տղեկ կգրեն, հա? Կգրեք, չէ՞։ Երևի։ Սրտակերություն կանեք։ Եթե ստելեմ աղբեր։ Կգրեք բարև գեգեսկուհի։ Всё։ Հլնդե մեր զույգերը։ Վարդան, հլնդե։ Ապա այդ էլ դառանք։ Ախոր համարը վեկալ մյուս տարի նշան դրեք իսկ քանչած։ Տրամադրությունը դուխվել ավհում Քեզ սիրով հրավիրում ենք ու տանկյուն Այստեղ շպիտներն իրական Ես ծեզանից մեկը անակնկալ ես ուզում իրենք կան Սա մի հաշք է հայկական Կարող է պատվիրել անգամ Ամերիկան Ռուսաստանը կամ էլ Եվրոպան Բարեկամներ, մենք Շուստերի, ներնդենա Ալավա, փսո Ինը կարի վարդան Սիրտ են գելում, սրտեր են գելում Այս կուսատեսակները վերին գետաշենում Իմացեք որ Ես էլ էտ պայնը սրտկա Տատիկը ծայկա բերը Եթե թողեմ սարուր Ոնց է մորացել որ Դու գազեցիք տամ հենեմ եք ջրեք Я странник, забудь